Այս 2025 թվականի փետրվարի 17-ին ՄԱԿ-ում մի զեկույց է այսպես ներկայացվել եւ ընդունվել, որով ՄԱԿ-ը փաստել է, որ դատավարությունները Բաքվում իրավաչափ են, հատկապես Ռուբեն Վարդանյանի նկատմամբ իրավաչափ են այդ զեկույցները։ Հետագայում պարզվել է իմ մասնավորի Օկամպոյի մասնակցությամբ ջանքերով պարզվել է, որ այդ աշխատանքային խմբի ղեկավարը կապ ունի ադրբեջանական կառույցների հետ եւ աշխատանքային խմբի ղեկավարը, որի անունն է Յաննա Յուտկիվսկա, նրա ամուսինը Ուկրաինայում գտնվող Սոկար ընկերության հետ կապ ունի եւ արմատներով ինքը ադրբեջանցի է, ճիշտ է, երկար ժամանակ ապրում է Ուկրաինայում, բայց արմատներով ադրբեջանցի է եւ այսինքն գործել է ի պաշտպանություն Ադրբեջանի։ Ստացվում է, որ ՄԱԿ-ի կառույցներում ադրբեջանական գործակալներ են, ես չգիտեմ ՄԱԿ-ը դրանից տեղյակ է թե տեղյակ չէ, այսինքն անարդարություն է տիրում, անաչառ են իրենց զեկույցներում։ Այդ է պատճառը, մենք այսօր եկել ենք ՄԱԿ-ի գրասենյակի առջև մեր բողոքը արտահայտելու, որպեսզի իրենք մաքրեն իրենց կառույցները, ավելի արդար լինեն, անաչառ լինեն եւ ինչ որ խնդիր քննարկելուց ավելի խորանան այդ խնդիրների մեջ, այլ ոչ թե հենց այսպես զեկույցներ հայտարարեն։ Այս դրա մասին է այսօր մեր բողոքը ՄԱԿ-ի գրասենյակի առջև։ ՄԱԿ-ից ինչ ակնկալիքներ ունեք։ Դե ՄԱԿ-ից ակնկալիք ունենք, որ ի վերջո իրենք մի հատ կքննեն այդ հարցը, կտեսնեն արդյոք այդպես է, որ այդպես է, մենք տեղյակ ենք, մենք գիտենք, որ այդպես է, բայց նաև կմաքրեն իրենց կառույցները, հետագայում ավելի անաչառ կլինեն։ Այդ դրա մասին է խոսքը, բայց կմաքրեն կառույցը։ Այո, դրա մասին։ Դուք ինչ սպասելիքներ ունեք ՄԱԿ-ից։ Առաջ կենտրոն, հա։ Ճիշտ ասած, ինչ սպասելիքներ, դեռ ժողովրդի մի հատվածը դեռ չի եկել, կգան իրենք ձեզ բոլոր պատասխանները կտան, բայց ակնկալիք ճիշտ ասած, տեսել ենք ինչ է արել ՄԱԿ-ը, այնքան դիմումներ ենք ներկայացրել, ոչ մի պատասխան չենք ստացել, բայց մենք մեր գործը պետք է անենք, այնուամենայնիվ չպետք է նստենք եւ ասենք դե ինչ անենք, պատասխան չկա, թող գոնե այսպես լրատվամիջոցներով մեր ժողովուրդն էլ իմանա, բոլորովին անտեղյակ է մեր ժողովուրդը ինչ է կատարվում, գոնե տեղեկացված լինեն եւ իրենք էլ միգուցե իրենց խիղճը եւ կկարողանանք հասնել նրան, որ այդպիսի կառույցներում չաշխատեն նման մարդիկ, հեռացվեն եւ արդարացի լուծումներ ստանան հարցեր։ Ուղղահեռ իրականությունում Բաքվում փակվեց Կարմիր խաչի կոմիտեն եւ մեր գերիներին, ռազմագերիներին տեսակցելու հնարավորություն փաստացի չկա։ Ինչ եք կարծում, սա ինչ հետևանքներ կարող է թողնել։ Դե դա են հետևանքները, որ մեր գերիները կտանքների են ենթարկվում բազմաթիվ անգամ եւ մենք դրան տեղյակ չենք լինում, աշխարհը տեղյակ չի լինում, դե դրա համար էլ այդպիսի որոշումներ է կայացվում ՄԱԿ-ում, որովհետեւ նա պետք է հասկանա, եթե Կարմիր խաչն է հանվել Բաքվից, ուրեմն ինչ երկիր է դա։ Ես չեմ հասկանում, անգրագետների հավաքածու է ՄԱԿ-ում, չեն հասկանում ինչա կատարվում։ Ուղղակի ապշած եմ ՄԱԿ-ի այդ բոլոր կառույցների վրա, որ նման որոշում են կայացրել։